կես, կես։ Ամեն հայ պարտավոր է իմանալ, թե այստեղ ինչ ճակատամարտ է եղել, որտեղ է մեր վրեժը, ինչ պատերազմ, ինչ հզոր հաղթանակ ենք տարել ու ընտանիքում 4 երեխաների կնունք է թուրքին հետ շպրտել, ջախջախելով։ Վրեժի ծննդյան օրն են կնունքը կազմակերպում։ Մորաքրոջ ընտանիքի կողմից գնում ենք շնորհավորենք մեր կնքվածներն ուր են։ Փոքրիկի 5-ամյա անունը չգիտեմ։ Եկել եմ աղբեր, բա ինչ եմ արել։ Բարով ես ծնվել, բարեկամս։ Ընկերներ, պատահաբար զանգեցին մեզ Սարդարապատ ռեստորանից, որը գտնվում է հենց Սարդարապատի հուշահամալիրի մոտ։ Մենք հիմա գնում ենք այնտեղ անակնկալ անելու, առջևից Սարդարապատի հերոսամարտին նվիրված հուշարձանն է, որի կողքով մենք անտարբեր չենք անցնի եւ կրկին կարժևորենք այն մեզ համար, ձեզ համար, որովհետեւ այն մեզ մեր մշակութային կյանքում, մեր առհասարակ հայոց պատմության ընթացքում մեծ դեր ու կշիռ ունի, որը չպետք է մոռանանք, եւ ամեն հայ պարտավոր է իմանալ, թե այստեղ ինչ ճակատամարտ է եղել, ինչ պատերազմ, ինչ հզոր հաղթանակ ենք տարել ու թուրքին հետ շպրտել, ջախջախելով։ Ընկերներ, սա այն հողն է, որտեղ մեր ամբողջ պատմության ընթացքում ամենազորեղ ճակատամարտներից մեկն է մղվել, որտեղ մեր կողքին են եղել մեր եզդի եղբայրները եւ իհարկե հզոր հայերը։ Այսպիսով, այստեղ գալուց առհասարակ իմացեք կամ եթե չգաք էլ իմացեք, սա մեր փառավոր էջերից մեկն է, որը չպետք է մոռանալ եւ ամեն առիթով հիշել ու հետաքրքրվել, որպեսզի փոխանցենք սերնդե սերունդ եւ իմանանք մեր հզոր հաղթանակներից եւս մեկի մասին, որը իրապես հիմնովին տարբերվում է մնացած հաղթանակներից։ Իսկ հիմա, ընկերներ, պատրաստվենք ու ներս մտնենք, չէ՞ որ այսօր կարևոր օր է Սարդարապատ ռեստորանային համալիրում, այս պահին ես կճշտեմ ինչ ենք անում։ Մորաքրոջ ընտանիքի կողմից գնում ենք շնորհավորենք մեր փոքրիկի 5-ամյա անունը չգիտեմ, հեսա կճշտեմ ամեն ինչը եւ կապի դուրս կգանք։ Ընկերներ, հիմա մենք էս արջուկն ա եկե, աղբեր, մի վախեցի։ Արջուկն ա եկե, արջուկ ա պարում հիմա։ Այ աղբեր, ես դու զգացիր, որ ես ձեր մոտ եմ։ Հա? Հազար բարին։ Արմեն։ Հաճելի է, Արմեն ջան։ Մի րոպե, բաջանաղի տա աղբերն է, հա։ Այն չի դու իրա բաջանաղը չես, աղբեր։ Որտեւ աղբերը տա բաջանաղը։ Աղբերս էլի մեր աղբերն է։ Էլի աղբերություն ա եկում։ Աղբերս, լսի, ես Ստեփանն եմ, Վարդանը հենա որ կայնելա։ Վարդան, հա, աղբերս, աղբեր, լսի։ Ուրեմն հիմա արջուկն ա պարում։ Հանդիսավար ունենք, հանդիսավար ունենք, ով ա։ Ես ասել եմ։ Գրիգորը աղբերը։ Գրիգորին կարաք ասեք դուրս գա, մեկ է երեխու անունը։ Վրեժ, աղբեր։ Վրեժ, մորաքրոջ ընտանիքի կողմից է։ Անունն ի՞նչ է։ Մորաքրոջ ընտանիք, մորաքրոջ անունը։ Նելի Գուրգենի աղբեր։ Նելի Գուրգեն, երեխու անունն էլ Վրեժ, Նելի Գուրգեն, Վրեժ, Նելի Գուրգեն, Վրեժ։ Երեխեքի Ընդհանուր էլի աղբերը։ Քանի երեխա են։ 4 երեխա են։ 4 երեխա են։ 4, 3 աղջիկ, մի տղա։ Ծնունդն աղբերս։ Տղու ծնունդն ա, այդ օրը կնունքն ա, հա։ Հիմա այսօր, հենց այսօր։ Հենց այսօր ա։ Աղբերս կնունքն էլ 4 երեխու էլ կնունք։ Հա, դե մեր հանդիսավարին կանչենք։ Աղբեր, անուններ նորից Գուրգեն։ Իմ անունս Գուրգեն ա։ Հա, Նելի, Գուրգեն, Նելի, Վրեժ։ Գուրգեն, Նելի, Վրեժ, լավ։ Լավ։ Կնունքն ա։ Այս տնտիս պալիտ ենք հլելու։ Ընկերներ, ինչպես նկատեցիք, ընտանիքում 4 երեխաների կնունք է, բայց ինչն է կարևոր, որ Վրեժի ծննդյան օրն են կնունքը կազմակերպում։ Օ, բարեկամս, հարգանքները։ Լավ ես։ Լավ, աղբերս, դու ոնց ես։ Շատ հաճելի է քեզ այստեղ տեսնել, այս հաղթական տեղում, հաղթական անակնկալ անենք մեր սովորություններին համաձայն։ Սիրով մեռնեմ աղբեր, ուղղակի հիմա այս պահին մենք խաղավարի մուտք ենք հայտարարել, ոնց կազմակերպել։ Էդ ինչքան կտևի։ Չգիտեմ, մուտք ենք վճարարել, ոնց ա, երևի մի կես ժամ կտևի։ Խաղավարը այստեղ է։ Սպասեցնենք երկար, ես գիտեմ։ Արի միջանկյալ հեսա գցենք տեղը, ինչ անեմ։ Մի բա որ կարանաս դատարան աղբերս, մեր աղբերն էլ Աղբեր, դու գիտես երբ ես պայթացնում, երբ որ բոլորով մոմերը կփչեն։ Մի հատ էլ իրար հետ կխմենք, բաժակ էլ իրար հետ։ Աղբեր, հենց էդ ա, ես էլ Արմավիրի մարզում մի բաժակ դաժե չեմ խմի, որտեվ ինձ պաստանի կայնեցնում են, ցելենդրը վրեց։ Արա Արմավիրցի, չասես, էդ կողմի ժողովուրդը հենց իր Արմավիրցի քեզի բռնեն կգրեն, աղբեր։ Դե ես ասել եմ, հեսա պիտի փորձեմ, մի 10 անգամ, էդ անգամ, եթե նորմալ կլինոր։ Նկարվում ենք։ Հա, հա, այո։ Հետևորդ եմ, ախպերս։ Հրաշալի խաղավար է եկել այստեղ, հա, Վարդան։ Արա թռչվով էս ինչ անձեր է, ախպեր։ Դե ես էլ պահի մոտդ։ Սիրում աս ես բաներ, թե բախտի բերին։ Հա, լավ է, всё։ Ախպեր, չարը պատրվավ, լավ է, լավ է, այս պիվա էր, հենց տենց է պատի լեր։ Ստեփան ջան, ստե պիվը լիքը չի ջարդվի։ Մեր Վրեժի ծննդյան օրն է, այո, այո, Արմեն, ես Ստեփանն եմ։ Նայ, ուրեմն Վրեժի ծննդյան օրը հայրիկ մայրիկը Մեր հետ են, հա։ Իմ բալա, իմ բալա, ցավդ տանեմ ես, իմ բալի ծնունդն է, հոգուդ մեռնիմ ես։ Շնորհավոր, շնորհավոր, ասենք շնորհավոր, սիրուն ջան, ծնունդը, ասենք շնորհավոր։ Քո բախտը ժպտա։ Դուք չեք եկել, սպասում էի, բայց։ Հարգանքներս բոլորիդ, հիմա իսկական ծափեր, մի հատ ավեսով բարձր գեղեցիկ ծափեր։ Էն կողմն էլ, ես տենում եմ բոլորի, ծափեր տվեք բարձր։ Որտեղ է մեր Վրեժը։ Վրեժ։ Վրեժին ենք հրավիրում կենտրոնական հրապարակ։ Բարեկամներ, մի զարմացեք, եկել ենք շատ կարևոր մարդկանց կողմից մեր Վրեժին ուրախացնելու եւ իհարկե իր երեք քույրիկներին։ Վրեժը, բա ասում են 5 տարեկան է, 5-ը։ Չէ, մեկ տարի։ Մեկ, բա 5-ը մեկ եմ լսել, դե ինքը այդքան էլ չի հասկանա, բայց ոչինչ։ Կարևորը բարով ա ծնվել եւ իհարկե բարով եք ծնվել երեխաներ հոգեվոր աշխարհում կնքվածներն ուր են։ Եկեք կանգնեք ապերի կողքին հələ։ Եկեք, եկեք։ Կնքվողները կանգնեն ապերի կողքին, ինչպես ասաց մեր վրա։ Հա, հա, եկեք, եկեք ընկերներ, հավաքվեք։ Եկել եմ ախպեր, բա ինչ եմ արել, եկել եմ ծափերն էլ լավ չեն տալի, ջոկում ես։ Դե ծափեր տվեք։ Ապրեք, ապրեք, շնորհակալ ենք շատ։ Էսի մի վայրկյան պահի, հա։ Հեսա մենք, հեսա տեսեք ինչ ենք անում։ Ես հիմա, չէ, չէ, կայնի նվերի պահը չի դեռ, նվերի պահը չի, բարեկամս։ Հիմա, հələ, էսի մեր փերին կտա, մեր փերին կտա նվերը, հա։ Հիմա դու էլ ես կնքվել, չէ։ Դե ասա անունդ։ Նանե։ Արփի։ Նանե։ Նանե։ Նարե, դե ասա, տենց ասա, այդ Նարե, Մանե, Նարե, Մանե, Արփի, բարով եք ծնվել հոգևոր աշխարհում եւ իհարկե մեր Պուճուրը, ում ծնունդն է այսօր ու պապան մաման շատ-շատ են ուրախացել Վրեժի ծնունդով, այնքան շատ են ուրախացել, հաղթել են նրանք, ի վերջո ունեցել են արու զավակ, բարով ես ծնվել բարեկամս, դու չես հասկանում, բայց մաման, պապան, քույրիկները շատ են ուրախացել, հələ մոմերը փչում ենք։ Երեք, երեք, մի րոպե, մի րոպե դե չենք անում։ Երեք, ու յոթ, չորս ու Կասր, կասր իմ բալա, այտերը կարմիր լալա, սխնեմ կծկի զամբյուղ հանգարց կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով եկար տարեդարձ, ուրախություն, խնդություն, բերիր բալիս տարեդարձ, կասր, կասր իմ բալա, այտերը կարմիր լալա, սխնեմ կծկի զամբյուղ հանգարց կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով եկար տարեդարձ, ուրախություն, խնդություն, բերիր բալիս տարեդարձ։ Աչքներդ լույս լինի, հարգելիներս, անունները ձեր մոռացա։ Այլակ պայծառ։ Հա՞։ Այլակ պայծառ։ Պայծառ։ Այլակ։ Մայլակ։ Հա, ախպեր։ Մայլակ։ Ախպեր, բա ինչ անունների։ Հա, ձեր անունները, մեր անակնկալը մեր Գուրգենի եւ իհարկե Նելի։ Նելի։ Քույրի կնա։ Մորաքրոջ կողմից է, էլի բալիկի, իր ընտանիքի կողմից, եւ հիմա իհարկե նվերը ուր տարավ մեր այն գեղեցիկ աղջնակը հեքիաթներից, հա։ Ուր ես, արի։ Արի, որ քո ծնունդին ես չէ եկել։ Տարել են, հա։ Արի, արի, նվերը վերց արի։ Նվերով արի, արի։ Սիրուն աղջիկ, արի, հեքիաթներից Ասա արի։ վեցերորդ սեղանից։ Վեցերորդ սեղանից։ Հեսա տալիս ենք Վրեժին, որ Վրեժը դառնա բիզնեսմեն, 100 հատ ունենա տես տրակտոր, հա։ Ես միշտ Ախպերս կոպան չի դառնա 100 հատ կարա աշխատացնի, որ սկսում ենք, բայց եկեք ծափարենք այս Ավա չէ, վեցերորդ սեղանից։ Եկեք ծափարենք այս գեղեցիկ պահի համար, որտեղ Վրեժը դառնում է իր առաջին տրակտորի տերը։ Հանդիսավոր։ Տվեք, հանձնեք տրակտորը։ Ասա։ Կացրին բալա, այտերը կարմիր լալա, սեղմեմ կծկիս ամբյուր տամ, հանկարծ կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով եկար տարեդարձ, ուրախություն, խնդություն, բերիր բալիս տարեդարձ։ Խամած եմ, բայց տեղը բերեմ է։ Հələ Գուրգենի անունից է, ես ասել եմ, տենց էլ լրի է, Գուրգեն ջան, դու լրի վախային։ Հիմա ես հələ գամ ես կողմ, հարգելիներս, մի հատ դուք էլի հələ ծափեր տվեք, մի հատ հավեսով, այն վերջը մանավանդ երևում եք բոլորը, ծափեր բարձր, բարձր, ձեզ բարձր տրամադրություն, ես գնացի մեր Եղեգնաձորը։ Հələ միկրոֆոնը ուրիշի։ Այն ուրիշին ո՞րն է, տալիս եմ հեքիաթների աղջնակ, վերցնու այս խոսափողը։ Շնորհակալ ենք ձեզ, բարձր ծափեր։ Բարձր ես եկել։ Ապե։ Սենց տեղ չեն էտը, նայ, ինչ եմ սա։ Սենց տեղ ոչ մի տեղ չեն էտը։ Ապե, Չէ, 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 գնել ես։ Հա։ Ես ուզում եմ քեզի լսեմ, դու ինձ մի հատ մե բաժակ հետներս։ Հիմա նայ։ Կտտում ես չես խմում։ Հա, վсё, գնացինք։ Բոլորը լավ են։ Արի տենց է տանք, Չէ, չէ, սենց։ Извините։ Լավ է։ Կներեք, կներեք։ Դեպի ֆոտոզոնա։ Վեցերորդ սեղան, ախպեր։ Էլի պատկաբալի վեցերորդ սեղան։ Բարև ձեզ, վեցերորդ սեղան։ Էլի մի օրը սարդի։ Վարտան, արի, արի, տես ինչ եմ անում, ախպեր։ Բայց ջերմը չէ, ախպեր, ես չեմ խմելու։ Ավե, սա Վարտանի, սա մեզի միանա, էլի։ Հենա նկարում է Վարտանը։ Վարտան ջան, արի միասի, ախպերս։ Ամրես, մորնում սարդի։ Լիքը ուրախություններ, դու ուրախացնում ես։ Ամեն մեկի կողմից ուրախ ենք, ցավը տանեմ։ Լավն ու բարին քեզի։ Ջանը մասը։ Ովքեր։ Պետք է փորձենք կենտրոնանալ։ Երեխաներ, ձեռքերը վար։ Նորից վեր։ Հազար բարի։ Դեմք եմ ես, ախպեր։ Դեմք եմ ես։ Դեմք եմ, ախպեր։ Հա, դու դե ես, ախպեր։ Ընկերներ, հա, նկարվենք, ուրա, եկեք նկարվենք, հա։ Հələ կարակ տակ Վարդանն էլ նկարի, որ երկուսով լինեք։ Սիրուն, հա, սրբած, հա, բանը։ Կամերան սրբած, հա, հա, սիրուն է, լավ։ Հա ջան, էլի ախպեր, էլի նկար։ Սա որ է տարա։ Ես էլ է։ Դե ախպերս, ես հելա, ձեզ բարձր տրամադրություն, լավոր։ Ախպերս չեմ կարա, ինձ սպասում են հիմա։ Давай, ախպեր ջան, լավ մնա։ Давайте։ Ախպեր ոնց էր պարում են բանը, սես բաները չանում, հոպա։ Հելանք։ Gangnam Style։ Gangnam Style։ Gangnam Style։ Ով գիտե էս ինչ ա, գրեք մեկնաբանություններում։ Բրո։ Հա, բարեկամներս, լայքեք, բաժանորդագրվեք իմ Արմավիրի սիրելի հետևորդներ, լայքեք, բաժանորդագրվեք, թափ տվեք մեր ալիքին, թող առաջ գնանք, որ ձեր մոտ շատ-շատ արագ-արագ ու շուտ-շուտ գանք։ Իսկ մենք գնում ենք հայոց հաղթական տարածքից հաղթական տրամադրությամբ դեպի Վայոց ձոր, մեր ծննդավայր։ աշխարհ։ Տանոսը ձեզ լինի, Տեր իմ երանի, ամենքի տուն մտի։ Մանկան արդար ծիծաղ, քաղցր երգ ու խաղ, Տեր Աստված, ախ, երանի։ Ջան, էնում համով բան է,